ոչ միտեղ չեն կարող գտնեն իր խնդիրը։ Ես չեի ուզում ինքը ավելի շուտ իմանար այն ամենը, ինչ որ ես ցավոք այդքան ժամանակ իմ մեջ պահում եմ։ Գյուղատնտեսական աշխատանք կատարելուց ես նրան տարել եմ դաժե կողքը նստածվել, որ ինքը այդ գարունը զգա, ծաղիկների բույրը զգա, որտեղ մեր բակը լցրած են նրա աճեցրած ծաղիկներով։ Վերջում էլ նրա խոսքը էր, որ մեր նպատակները կիսատ չթողես։ Կան ինձ նայող ութ աչքեր, որոնց առաջ ես չեմ կարող կոտրվել։ Նրանից հետո դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։